Ասում են Ամերիկայում երկրորդ Beverly Hills-ն է Գլենդելը, որտեվ համ մաքուր է, համ Well, ապահով մենք է։ actually ավելի լավն ենք, քան թե Beverly Hills-ը։ Գլենդելում, եթե մի բան պատահի, ոստիկանությունը 4 րոպեից Կարձագանքի։ Ամենաշատը 4 րոպեից քո մոտ կլինի, հրշեջը եւ ambulance-ը maximum 5 րոպե։ Մենք ամենաապահով քաղաքն ենք crime-ի հետ կապված, ամենավատ քաղաքն ենք քշելու։ Ես ինքս մի անգամ եմ traffic ticket ունեցել հենց Գլենդել քաղաքում, որովհետև ճիշտ ժամանակի չափով չէի կանգնել ու 10 տարվա ընթացքում հենց Գլենդելում ստացա։ Ու երիտասարդ ընտանիքները հավաքվել էին, ընկել էին դռնեդուռ, առաջի անգամ է պատմության մեջ եղել, որ ստորագրությունները հավաքել են եւ կարողացան հասնել, որ կանգնացնեն այդ պրոցեսին։ Որտեվ հայերը հələ չեկած Հայաստանից արդեն Գլենդելում տուն են վարձում, որը նշանակում է, որ իրանք ենթագիտակցաբար մտածում են, որ իրանց երկրորդ քաղաքն է, ուրեմն պետք է իրանք care անեն։ Լինեիք մեկ օր ԱՄՆ նախագահ, ինչ կանեիք, ու considering, որ այդ նույնը կանեք, ինձ թվում է, որ Գլենդելի քաղաքապետ նորից ընտրվեք։ You know, as an Armenian, երևի Արցախի հարցը։ I'm very passionate about Artsakh and Armenia. Ամենս պարտականություն ունենք մեր պլատֆորմը ամեն ձևով օգտագործել մեր ժողովրդի, մեր հայրենիքի համար։ Այո։